On this vote, the yeas are 75, the nays are 20. Ամիսներ տևած բուրըն քննարկումներից ու տարաձայնություններից հետո Միացյալ Նահանգների կոնգրեսի զույգ պալատները հաստատեցին արտաքին քաղաքականության բյուջեն, որը ներառում է Ուկրաինային, Իսրայելին և Թայվանին 95 միլիարդ դոլարի ֆինանսական օգնությունը։ Սա չափազանց կարևոր օր է մեր երկրի ու ամբողջ ազատ աշխարհի պատմության մեջ։ Ուկրաինային հատկացվելիք 61 միլիարդ դոլարի աջակցության փաթեթը ուղարկվել էր Սպիտակ տուն։ Ամիսներ տևած քաղաքական մանևրումներից հետո նախագահն ի վերջո ստորագրել է պատմական փաստաթուղթը։ Սա իրոք հիանալի օր է Ամերիկայի, Եվրոպայի ու աշխարհի խաղաղության համար։ Ամերիկան կանգնած է իր ընկերների կողքին, պայքարում է դիկտատորների դեմ։ Չենք խոնարհվի ոչ մեկի առջև, հատկապես Վլադիմիր Պուտինի։ Կիևում հանգիստ շունչ են քաշում Ուկրաինայի համարկենսական նշանակության ամերիկյան սպառազինության նոր փաթեթը վերջապես օրենքի ուժ է ստացել։ Շատ շնորհակալ ենք Բայդենին, կոնգրեսին ու բոլոր ամերիկացիներին։ Վաշինգտոնում այլևս չեն ցանկանում ձգձգել զենքի մատակարարումները Ուկրաինա։ Վստահեցնում եմ, սպառազինության մատակարարումները կսկսվեն հենց հիմա։ Մի քանի ժամվա ընթացքում կսկսենք Ուկրաինայի սարքավորումներ ուղարկել հակաօդային պաշտպանության, հրետանային, հրթիռային համակարգերի ու զրահամեքենաների համար։ Մինչ բոլորի ուշադրությունը կենտրոնացել է ֆինանսական օգնության փաթեթի ընդունման վրա, բացահայտվում են Վաշինգտոն-Կիև 5 գործարքի մանրամասները։ Նահանգներն Ուկրաինային է փոխանցել երկար հեռահարության բալիստիկ հրթիռներ, որոնց թիվը չի հրապարակվում։ Ամերիկյան կառավարության աղբյուրները պնդում են, որ 300 կիլոմետր հեռահարության հրթիռները Բայդենի հաստատած 300 միլիոն դոլար արժողությամբ ռազմական նախորդ օգնության մասն են, որոնք այս ամիս են տեղահասել։ Գաղտնիքը բացահայտվել է, պետ դեպարտամենտը հաստատում է։ Ես կարող եմ հաստատել, որ ԱՄՆ-ն Ուկրաինային հեռահար հրթիռներ է տրամադրել նախագահի ցուցումով։ Բայդենը հրահանգել էր իր ազգային անվտանգության թիմին հրթիռներ ուղարկել Ուկրաինա, օգտագործելու նրա ինքնիշխան տարածքում։ Դրանք սկսեցին մատակարարվել մեր մարտի 12-ին հայտարարած ռազմական օգնության փաթեթի շրջանակում։ Նահանգներում նաև մտահոգված են, իրենց հեռահար զենքը չի սադրի արդյոք Ռուսաստանին։ We will send more now that we have additional. Մենք որոշ քանակությամբ ուղարկել ենք եւ ելի կուղարկենք, քանի որ թույլ տվություն եւ լրացուցիչ գումար ունենք։ Հուսով եմ, որ որոշ փոփոխություններ կլինեն, սակայն ինչպես նախկինում եմ ասել, դրանք արագ ու հեշտ չեն լուծի Ուկրաինայի խնդիրը։ Բոլոր միջոցները գումարած ուկրաինացիների քաջությունն ու խիզախությունը միասնաբար կարող են բեկում մտցնել այս հակամարտության մեջ։ Ուկրաինան ամերիկյան հեռահար զենքն արդեն կիրառել է առաջնագծից 165 կիլոմետր խորությամբ դեպի Ռուսաստանի տարածք գրոհի ժամանակ։ Վաշինգտոնում Ռուսաստանի դեսպանը հայտարարել է, որ ոչինչ չի կարող արդարացնել չափազանց վտանգավոր զենքի գաղտնի փոխանցումը։ Դիվանագետն ընդգծել է, որ Ռուսաստանի բանակն արդեն խոցել է այդ հրթիռներից մի քանիսը։ Մոսկվան վստահ է, ոչ այս, ոչ այլ զինատեսակ չի կարող ռեժիմին օգնել պարտության մատնել Ռուսաստանին։ Մարի Կոստանյան, Էպիկենտրոն։